Առաջին գործարարալիքի հարգելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, մեզ միացել եք այս պահին 106 եւ 5 հաճախականությամբ կամ մեր մուլտիմեդիա հարթակներում։ Սա Թարմ ուղեղով զրույցն է, իսկ մեր տաղավարումը Էմիլ Կրոյանը, Targeting Simple Business Academy-ների համահիմնադիր։ Ողջույն, Էմիլ ջան։ Ողջույն, Մոնիկա։ Ուրախ եմ, որ դուք այսօր մեր տաղավարում եք։ Վերջին մեր զրույցը LinkedIn Local Երևանի մասին էր, որը դեռևս տեղի չէր ունեցել։ Պիտի տեղի ունենար ու մենք այսպես մեծ ոգևորվածությամբ քննարկում ենք, թե այդ եզակի իրադարձությունը ինչպես է ընթանալու Հայաստանում եւ բիզնես միջավայրը ինչ արձագանք կտա այդ ամենին։ Հիմա անցել է երկար ժամանակ, եկեք ամփոփենք, ինչպիսին էր տպավորությունները, արդյոք գոհ էին բիզնեսի մարդիկ։ Շնորհակալություն նախ հրավերի համար, Մոնիկա, միշտ հաճելի է գտնվել այս տաղավարում, հատկապես լինել քեզ հյուր։ Իրականում մենք նախորդ անգամ խոսեցինք այս մասով ու հիմա փորձելով ամփոփենք միջոցառումը, որտեվ մի բանա մինչև միջոցառումը սпасելիքները եւ մեկ այլ բանա փաստացի ինչ տեղի ունեցավ։ Կարծում եմ, որ ամփոփենք ինչ էինք սпасում եւ ինչ տեղի ունեցավ, եղավ ավելի հետաքրքիր, քան մենք ինքներս սпасել ենք կամ ծրագրել ենք։ Եղավ բավականին հետաքրքիր միջոցառում եւ շատ հետաքրքիր է, որ միջոցառման բոլոր հյուրերից, կարելի ասել, բոլորի հետ երևի թե շփվել ենք եւ բոլորի մոտ եղել է շատ տպավորված, ոգևորված մոտեցում եւ դա մեզ համար եւս շատ ոգևորիչ է ու մեր այս հետագա միջոցառումների առումով, հատկապես Բիզնես Երևանից առաջ, մեզ համար շատ դրական լիցքեր տվեց մարդկանց ոգևորությունը, մասնակիցների խանդավառությունը։ Եվ քանի որ ինքը բիզնես իվենթ էր եւ նպատակը հենց նաեւ օգտակարությունն էր, արդյունահեն լինելն էր, կարծում եմ այն օրինակները, որոնք որ մենք լսեցինք, իրականում կարելի է մի հատ հետաքրքիր ոնց որ տենց ցանկ կազմել, թե ինչ հետաքրքիր գործակներ կամ կապեր են տեղի ունեցել։ Եվ շատ կարևոր է, որ բացի այդ առաջին հայացքից հետաքրքիր ժամանցային կտոր եւ այլն, որը որ իրականում լավ ստացվեց, շատ կարևոր էր մեր համար նաև, որ ինքը չլինի միայն էսթետիկ առումով գեղեցիկ, հավես ինչ-որ մի հատ բան, այլ քանի որ ինքը բիզնես միջոցառում է եւ հավաքված են բիզնես մարդիկ, ավելի կարևոր էր մեզ համար, որ լիներ նաև արդյունահեն, որը որ ստացվեց նաև լսելով մեր հյուրերի կարծիքը։ Երբ հետայացք ենք ցույց, միշտ կարևոր է, թե այդ բիզնես միջոցառումը ինչ պատուգներ տվեց ու արդյոք հնարավոր եղավ կապեր ստեղծել, արդյոք դրանից հետո մարդիկ միմյանց հետ նոր գործընկերային հարաբերություններ են ձևավորել, դա էլ արդյունավետության մի մաս եք դուք համարում եւ արդյոք արդեն ֆիդբեքեր ստացել եք, որ միջոցառումը նաեւ կարևոր էր այդ տեսանկյունից։ Հա, շատ-շատ ֆիդբեքեր ենք ստացել, ասում եմ, իրականում կարելի է մի հատ կարճամետրաժ զավեշտալի ֆիլմ նկարել, իրականում սկսած հումորային պատմություններից, վերջացած շատ հետաքրքիր գործարքներով պատմություններ ենք ունեցել։ Մեզ էլ պատմեք, էլի։ Այս վերջերս ամենահետաքրքիր հումորայիններից, այսպես ասած, ունենք գործընկերներ, ովքեր որ իրար հետ համագործակցում էին, բայց կոմունիկացիայի լուրջ խնդիր ունեին եւ մատակարարի հետ ենք մենք հանդիպել, որ ծառայություններ էր մատակարարում մյուս գործընկերոջը եւ մատակարարը պատմեց, որ գործընկերը, այսինքն կազմակերպությունը, ով օգտվել է իր ծառայություններից, արդեն հստակ որոշում է ունեցել, որ պետքա պայմանագիր խզի այդ միջոցառման ժամանակը, ասել, դրան միջոցառման ժամանակը հանդիպել են, այսինքն թարմացել են իրենց կապերը եւ դրա արդյունքում խզումներ չեն եղել։ Բավականին մեծ գործարքից չզրկվեցինք, որովհետև մեր ամենահին գործընկերներից էր, հետո կատրային փոփոխություններ էր եղել եւ չէր կարողացել կապվել։ Եվ դե իհարկե արդեն ավելի հետաքրքիր տարբեր գործարքներ, չգիտեմ, փորձում եմ թվով հաշվելի, կարող ենք ասել մոտ քանի այդպես համագործակցության առիթ է դարձել միջոցառումը։ Թիվ չունեմ ցավոք սրտի, մենք տվյալների բազան դեռևս ամենատարբեր ֆորմատներով վերլուծում ենք, որպեսզի մեր համար վիճակագրությունը ավելի ճկուն եւ բացվածքով լինի։ Դեռևս գործարքներին չենք ասել, իրականում ավելի բանավոր հենքի վրա է, այսինքն քննարկման արդյունքում, ընդ որում հիմնականում ավելի մոտ մարդկանցից, որպես օրինակներ, որ լսել ենք, այս ձևաչափով է, բայց իհարկե թե մեր համար որպես կոնկրետ փաստացի ձեռքբերում ուրախ կլինենք, որ դա լինի նաեւ ինչ-որ ձևով միգուցե մեր սոցիալական ցանցերում կամ այլ հարթակներում նաև լուսաբանվի եւ նաև օգտակար կլինի փաստացի, որպեսզի տվյալները ամփոփելու ժամանակ նաև հասկանանք արդյունավետության տեսանկյունից
բացի այն, որ բոլորը ասում են շատ լավ է, ուրիշ փաստացի ինչքան գործարքա ա եղել։ Հա, այդ շատ լավը նաև թվերով հաստավորված լինի փաստերով։ Բայց միևնույն ժամանակ նմանատիպ միջոցառումները որպես կանոն շատ դժվար է միանգամից գնահատական տալ, որովհետև ցանկացած նոր կապ կամ նույնիսկ կապ, որը որ թարմացվել է, ժամանակ է պետք, որպեսզի ինչ-որ վերածվի արդեն բուն գործարքի կամ ինչ-որ պայմանագրի կամ ինչ-որ կոմերցիոն մի բանի, դրա համար շատ ժամանակ ես ինքս այդքան դրա վրա չեմ կենտրոնանում, որովհետև չես կարող հենց հաջորդ օրը ինչ-որ բան ստանաս։ Նման միջոցառումները միշտ երբ տեղի են ունենում, հետագայում տպավորություններ երբ լավն են լինում, արդիկ կազմակերպիչները ասում են, որ մենք փորձելու ենք ամեն ինչ անել, որ այն դառնա ամենամյա։ Արդյոք ձեզ մոտ էլ կա այդ ցանկությունը ամենամյա դարձնել, եւ ֆորմատը որքանով էր ընդունելի հայ հանրության համար, Հայաստանի բիզնես միջավայրի համար, արդյոք ձևաչափը որքան էլ որ տարբերվող էր, ամեն դեպքում ընկալվեց դա ինչքան որ պետք էր։ Միջոցառումը ամենամյա լինելու, այդ երևի այդ կետից սկսեմ պատասխանաս, ամեն տարի պլանավորում ենք ունենալ LinkedIn Local Երևանը, ինչպես արդեն նախորդ հանդիպան ժամանակ եւս քննարկվեց այս մասին, ինքը միջազգային բնույթ է գրում եւ ամեն երկրում տվյալ քաղաքի անվամբ LinkedIn-ը ունենում է միջոցառումների շարք, օրինակ LinkedIn Local Brussels, LinkedIn Local Washington եւ այլն, եւ տարածաշրջանում առաջինը Երևանում էր, որ հյուրընկալեցինք այդ միջոցառումը եւ կարողացանք բավականին մեծ շուկով ընդ որում ոչ միայն որպես հայկական event, այլ նաեւ LinkedIn Local-ի շարքի մեջ ինքը բավականին հաջողված event ստացվեց, եւ նաեւ դրական մի շարք հետաքրքիր գնահատականներ ստացանք հենց LinkedIn-ի այդ event-ի, այսպես ասած, կազմակերպիչներից եւ գլխավոր անձանցից, որպես գնահատական, որ շատ հաջողված է ստացվել Երևանյան event-ը, ինչպես ընդունվեց բիզնես միջավայրի կողմից։ Կարծում եմ շատ դրական եւ դրա պահանջարկը իսկապես շատ մեծ էր, որովհետեւ մենք ինքներս ակտիվ լինելով հայկական շուկայում իրականացվող ամենատարբեր բիզնես միջոցառումներին, սկսած իրեն ինչ-որ ուսումնական, դասընթացային ինչ-որ բաներից, վերջացած ամենատարբեր բիզնես ինչ-որ իվենտներին, մի հետաքրքիր բաց էինք տեսնում, կարելի ասել շատ տեղերում, որ այդ ֆորմալությունը երբեմն խանգարում էր ու մարդիկ հավաքվում էին ինչ-որ տարբեր դասընթացների կամ տարբեր բիզնես միջոցառումների շրջանակներում, եւ որպես կանոն դահլիճում կարելի էր տեսնել, որ դահլիճը կիսատ էր, այսինքն մի կեսը դահլիճում նստած էին եւ մյուս կեսը միջանցքներում քննարկում էին, հարթակներում քննարկում էին կամ շփվում էին կամ ծանոթանում էին, եւ հետեւաբար մենք հասկացանք, որ մեծամասնության մոտ ավելի շատ բիզնես միջոցառումներին մասնակցելու նպատակը ավելի շատ նա է, որ հանդիպեն մարդկանց, ծանոթանան կամ հին ընկերներին հանդիպեն, թարմացնեն կապը եւ այլն։ Բայց քանի որ դա ոնց որ ավելի շատ ոնց որ մեղքի զգացումով էր տեղի ունենում, որովհետեւ փաստացի ինչ որ զուգահեռ դահլիճում ինչ որ process էր լինում, մենք փորձեցինք այս process-ը դարձնել հենց բուն օրակարգը եւ ավելի լեգալ ճանապարհով մարդիկ առանց լավելու, կաշկանդվելու կարողանան գան եւ հենց օրվա գլխավոր օրակարգը լինի networking-ը։ Այսինքն մարդիկ հավաքվան այն ինչի համար, որ հետաքրքրված են ինչով, որ այն ինչի համար, որ ավելի հաճախ գնում են տարբեր միջոցառումների։ Հետևաբար դրա համար կարծում եմ միջոցառումը հենց բոլորի սրտից էր, նաև հյուրերի, եւ դրա համար հաջողեց։ Կհիշեք երևի նախորդ հաղորդման ընթացքում, երբ ես հարցրեցի, օրինակ ես եթե բիզնեսով հետաքրքրված եմ, արդյոք կարող եմ ես եւս գալ, դուք ասացիք, որ ոչ միայն բուն բիզնեսով զբաղվողների համար է միջոցառումը, այդ իմաստով դժգոհություններ չեն եղել, օրինակ բողոքեն ասեն, մենք ստարտափ ենք, ուզում ենք գալ մասնակցել, ծանոթանալ այն մարդկանց հետ, ովքեր ավելի պրոֆեսիոնալ են, բան իմաց են, փորձի փոխանակում նաև այդ իմաստով լինի։ Ինչու դուք կազմակերպեցիք ամենապրոֆեսիոնալների համար դաշտի, կարող ենք այդպես ասել, եւ դժգոհությունների մասով։ Իրականում մեր միակ, կարելի ասել, սահմանափակումը դա բիզնեսի կարգավիճակն է, այսինքն պետքա լինի բիզնես։ Մենք չենք տարանջատել, բիզնեսը կլինի մանր միջին թե խոշոր, եւ մեր վերջին միջոցառմանը կային Հայաստանի խոշորագույն ընկերություններից եւ կային մանր նոր գործունեություն ծավալած անձիկ, ովքեր նոր են սկսել զանգել բիզնեսով, դա մեր համար եւս շատ կարեւոր է, ու նաեւ համ ոնց որ որ բիզնեսի առումով մենք չունենանք սահմանափակում մանր միջին խոշոր բաժանումներով, եւ միևնույն ժամանակ նաեւ ինդուստրիալ առումով, հա, որ չլինի ասենք օրինակ միջոցառում, որը որ նախատեսված է միայն IT ոլորտի համար կամ միայն արտադրողների համար։
Այս երկու հիմնական ոնց որ ուղերձներ մեզ մոտ, որ սահմանափակումներ չունենանք։ Իսկ մնացած առումներով դրա հետ կապված էլ մի շարք հետաքրքիր պատմություններ ունենք։ Ես մինչ օրը սորական աճանաց ամենատարբեր առիթներով դրա մասին, թե ես եմ խոսում, թե մեր սոցիալական ցանցերում եւ այլն նշված ամիջոցառման հյուրերի ցանկ, ովքեր կարող են մասնակցել, բայց մինչ այսօր գրեթե ամենօրյա ռեժիմով ես ստանում եմ նամակներ, այլ չեմ ասում, որ հենց մեր բուն պաշտոնական սոցիալական ցանցերի էջին ինչքան նամակ է գալիս։ Իրականում մարդիկ շատ հետաքրքրված են ամենատարբեր ոլորտներից, բայց ցավոք միջոցառումը նախատեսված է բիզնես համայնքի համար։ Իսկ բիզնեսի ո՞ր ճյուղն է, որ ավելի շատ է ներգրավված ու ավելի է հետաքրքրված այս միջոցառումը։ Նախորդ միջոցառմանը առաջին հորիզոնականում IT ոլորտներ, երկրորդ հորիզոնականում տուրիստական ոլորտներ։ Այս ոլորտում ինդուստրիալ առումով ավելի հավասար է գնում, մի փոքր առավելություն ունի նորից IT ոլորտը, բայց շատ չնչին է այդ առավելությունը, հիմնականում բոլոր ինդուստրիաներից հավասարաչափ բաշխվածությամբ ունենք մասնակիցներ, այնպես որ կարծում եմ տենց ավելի հետաքրքիր կլինի նաև։ Երևան բիզնես Երևանի մասին խոսենք, սա նոր միջոցառում է, դուք էլ անդրադարձաք ինչ-որ չափով դրան, գաղափարը որտեղից առաջացավ ու որքանով է նման ձևաչափով LinkedIn Local-ին, արդյոք նման է թե չէ, թե բացարձակ տարբեր ուղություններում են, ու արդյոք այս ժամանակահատվածը դաթարի բավական է, որ մարդիկ պատրաստ լինեն նոր նման կամ բիզնեսի նոր մեծամասշտաբ միջոցառման։ Երևի սկսեմ նրանից, ինչքանով նման LinkedIn Local-ին։ Ոչ ֆորմալության առումով նման է շատ, իրականում երկուսի դեպքում էլ գլխավոր գաղափարն է եղել, որ networking-ի շուրջ կառուցված լինի։ Նման են իր միջոցառումները, ուղղակի այս մասով մենք մի փոքր ժամանցային կտորն ենք ավելի շատացել։ Ֆանը հուշում է արդեն։ Եվ ֆանունն էլ է հուշում, այո, ինչպես նկատեցիք։ Այնտեղ ուղղակի եթե LinkedIn Local Երևանի ժամանակ մենք այդ networking facilitation-ն իրականացնում ենք սեղանների շուրջ, այսինքն մարդիկ կլոր սեղանների շուրջ կարողանում են պատտվել եւ նոր մարդկանց հետ ծանոթանալ, այս դեպքում մենք որոշեցինք ավելի հետաքրքիր անել այդ process-ը եւ հիմա այդ սեղաններին, այսպես ասած, փոխարինելու է գոլֆի, մինի գոլֆի դաշտը եւ մարդիկ մինի գոլֆի դաշտի շուրջ համ խաղալու են գոլֆ, համ հնարավորություն ունենալու ծանոթանալու։ Այսինքն մենք փորձել ենք հաճելին եւ օգտակարը համատեղել եւ ունենանք բացի հետ օգտակար եւ արդյունահեն networking-ը, նաեւ ունենանք հաճելի ժամանակ եւ փորձել ենք այդ հաճելի ժամանակը ապահովենք հենց նաեւ գոլֆի միջոցով, ու ինչպես տարածված է խոսել, գոլֆը համարվում է բիզնես խաղ եւ շատ ընդհանրություններ կան բիզնեսի եւ գոլֆի մեջ։ Մենք կպատմենք այդ մասին։ Networking-ի առումով իդեալական խաղ է։ Ընդհանրությունների առումով իրականում ամենահետաքրքիր բաներից մեկը նա, որ գոլֆի ժամանակ կան քարտեր գոլֆի, որտեղ որ խաղի ժամանակ մարդիկ նշում են իրենց հարվածների արդյունավետությունը, այսինքն ինչ արդյունք ունեցան, քանի հարված իրականացրեցին եւ այլն։ Եվ ամենահետաքրքիրն է, որ այդ քարտերը բաժանված են յուրաքանչյուր խաղացողին, այսինքն ամեն մի խաղացող ունի իր քարտը եւ այդ process-ը, այսպես ասած, վարում է հենց խաղացողը անձամբ, այսինքն մրցավարը չի, որ հաշվում է այդ process-ները, այսինքն ցանկացած խաղացող ինքն է նշումներ անում իր մոտ, ու սա նաեւ ենթադրում է, որ հնարավորություն ունեն տեսականորեն ինչ-որ բաներ ստելու, կեղծելու կամ ինչ-որ մի բան, բայց չի լինում այդպես, որովհետեւ ինքը համարվում է ջենտլմենական խաղ, այսպես ասած, ու ջենտլմենները զիջում են իրար, ջենտլմենները չեն ստում, եւ եթե նույնիսկ ինչ-որ մեկը ստի հաղթի, չնայած կարծում եմ դրանց դեպք չի գրանցվել գոլֆի պատմության մեջ, բայց ոչ մեկ դրան դրական աչքով չի նայի, հետեւաբար սա կարող եմ նշել, եւ բնականաբար շատ այլ բաներ կան, իրականում նաեւ հետաքրքիր մոտ քանի մասնակից եք նախատեսել միջոցառման հյուրերը նկատի ունենք, մոտ 200 մասնակից ենք ունենալու։ Գոլֆի այդ առանձնահատկություններից մեկը նաև որ կարող եմ նշել, դա նաև որ գոլֆ խաղալու ժամանակ մարդիկ կարողանում են ուրախանալ նաև դիմացինի հաղթանակով, դա շատ հետաքրքիր բան է, ու երբ որ չես խաղում, կողքի շատ արհեստական է թվում, բայց իրականում այդ խաղի փիլիսոփայության մեջ կարևոր մաս ունի, ու քո
մրցակցի, այսպես ասած, հաջողությունը ուրախանալը եւ քո անհաջողությունը շատ ծանր չտանելը։ Սա իրականում շատ կարևոր բան է, հատկապես մեր բիզնես իրականության մեջ, երբ որ մրցակից բառը շատ սուր է դիտվում եւ ընդ որում երբեմն վիրավորական, ինձ թվում է մեզ շատ պետքական է այդ խաղը, այնպես որ շատ հետաքրքիր խաղ է եւ խորհուրդ կտամ նաեւ այն մարդկանց, ովքեր որ երբևիցե չեն խաղացել, անկախ մեր միջոցառումից, անպայման փորձեն ու խաղան այդ խաղը։ Մի փոքր էլ խաղը գովազդեցի էլ։ Դուք որպես բիզնեսմեն, որպես գործարար, ո՞նց եք կարծում, բիզնեսով զբաղվելը զվարճալի է, թե այն է, ինչ որ բոլոր բիզնեսմենները ներկայացնում են, որ դժվար է, ծանր աշխատանք է ու կողքից միշտ այդ տպավորությունն է գալիս, ու այն մարդիկ, ովքեր ցանկանում են բիզնես սկսել, արդեն իսկ այսպես վախեցած են մոտենում դրան, որ մի սարսափելի աշխարհ են մտնում, բավականին ծանր հոգսեր, անդադար քննարկումներ, նոր մարդիկ, նոր շփումներ, որ մասն է, որ զվարճալի է, եթե կա այդ հատվածը։ Իրականում մեկը կամ մյուսը չէ, այսինքն ոչ զվարճանք է միայն եւ ոչ տանջանք է միայն, այսինքն կարծում եմ այս երկուսի համադրությունն է ամենայն դեպս կյանքի օրինաչափություն, էլի կարող եմ ասել, հա, իհարկե կյանքի օրինաչափության նման է բիզնեսը, եւ ես իմ շրջապատում եւ ինչքան որ հասցել եմ ավելի հաջողված թեկուզ միջազգային գործարարների կյանք ուսումնասիրեմ կամ առիթունանամ շփվեմ, հիմնականում հաջողված գործարարները դրանք են մարդիկ, ովքեր որ սիրում են իրենց գործը, և դա բեր չի դառնում, այսինքն դա վերածվում է ինչ-որ հենց ֆանի, այսինքն դա ինչ-որ ժամանցի հետաքրքիր ինչ-որ գործունեության ձևաչափ, գործունեության նման մի բան է, և մարդիկ հաճույք են ստանում այդ գործից, և բայց դա չի նշանակում, որ մարդիկ դժվարություններ չեն ունենում կամ ամեն ինչ հենց այդպես հեշտ է տրվում։ Ես որ մեր օրինակով ասեմ, բնականաբար ունեցել ենք շատ դժվար, շատ բարդ օրեր, ժամանակներ, երբ որ շատ ստրեսներ ենք ունեցել, շատ դժվարություններ ենք ունեցել, բիզնեսի դեպքում դա անխուսափելի է, բայց կարելի ասել, որ նաև մխիթարված ենք նրանով, որ փոխարինում ունեցել ենք նաև շատ ուրախ եւ հիշարժան օրեր, եւ վերջին շրջանում փորձում ենք ավելի շատ կենտրոնանալ դրա վրա, եւ նույնիսկ ամենա ստրեսային բարդ ժամանակահատվածում ոչ թե արհեստական փորձում ենք այդպես նայենք իրավիճակին, այլ տենց էլ նայում ենք, իրականում տենց էլ նայում ենք, շատ դրա արդյունքում ամեն ինչ շատ ավելի հեշտ է դառնում եւ ավելի կարճ ճանապարհով ես կարողանում քո խնդիրների լուծումը գտնես, հա, իսկ երբ որ խնդիրը գալիս է, որտեղ խնդիրները միևնույնն է գալու հակում ունեն, միևնույնն է խնդիրները գալիս են միշտ, ուզենք թե չուզենք, բայց երբ այդ խնդիրներին նայում ես շատ ավելի վախեցած ու լարված, այդ խնդիրները ավելի հեշտ են քեզ կուլ տալիս, իսկ երբ ավելի տենց ֆանի կարգավիճակով ես նայում, իրականում խնդիրները շատ հաճախ ավելի հեշտ են լուծվում, քան կարելի է պատկերացնել, դրա համար ամփոփելով հարցի պատասխանը, մենք երկուսն էլ լինում են բիզնեսի մեջ, ես չեմ կարող, ու ամենայն դեպս մեր օրինակով չեմ կարող ասել, որ միայն ֆանն է եղել, բայց թերևս ֆաննա, որ մեզ պահում է այդ տոնուսի, այդ ոգևորության մեջ, որ մենք անտակ մոտիվացիայի մասն է, էլի ամեն դեպքում։ Սա այդ կապված մի հատ էլ հետաքրքիր բան ասեմ, ես վերջերս մեր գործընկերներից մեկի հետ էի խոսում, ու մենք արդեն երկար ժամանակ է աշխատում ենք ու արդեն ընկերացել ենք, և տարբեր բիզնեսներ ունի Հայաստանում, արտերկրում տարբեր տեղեր, ամենատարբեր ոլորտների, հիմնական գործունեությունը բայց արտադրության ոլորտում է, ու ինքը բիզնեսները սկսում, ոնց որ սեթափանում ու փոխանցում է արդեն կառավարման բիզնեսները, և ինքը տենց պասիվ հիմնադրի կարգավիճակում է մնում, ու այս վերջերս որ խոսում էինք աշխատելուց, ինչքան կարևոր է աշխատել և այլն, ինքը ասում է, ես դսի ասում է, ես ես վերջերս ասում է ինձ, ասում է ինքնադատապարտության մեջ եմ ընգնում, որովհետև իմ մոտ անընդհատ տպավորությունը, որ ես գործ չեմ անում, ասում է բոլոր ընկերներս աշխատում են, դուրս եմ գալի, ասում է բանվորը դրսում գործ է անում, այն շինարարը ես է անում, տպավորությունը չես տանջվում շատ, ու ինքն էլ էտեր ասում է, որովհետև ասում է ես նայում եմ բոլորը տանջվում են, ու ես ասում է ուրախ զվարթ ապրում եմ, ճանապարհորդում եմ, բան ասում է ես ասում է սկսել եմ, ասում է սկզբում ինձ թվում էր լավ, ասում է հիմա սկսել եմ, ասում է ինչ-որ մեղադրել ինձ դրա մեջ, ու մենք էլ ահագին զվարճացանք, ու դա ինքն էլ է հասկանում, որ իրականում դա ինչ-որ ավելի շատ էմոցիոնալ պորտկում է ժամանակավոր, որտեվ իհարկե բիզնեսի մեջ դա թերևս կարելի է լավագույն արդյունքը համարել, որ դու կարողանում ես այնպես անես, որ այսպես ասած բիզնեսը աշխատի, ու դու քո համար հանգիստ առանց լարվելու պտտվես,
Ինչպես ասում են, օպերացիոն կա, ի՞նչ են մասնակցում։ Օպերացիոն կա, այո, ինչպես հիմա տարածված է, այդ օպերացիոն կա ասվածից դուրս գալը, իրամուտ ստացվել է, դուրս էր եկել ու վայելում էր կյանքը։ Ուզում եմ ասեմ, սա իմ համար լավագույն օրինակներից մեկն է, որ այս մարդը կարող է ուղղակի այնպես դուրս գա, որ ուղղակի ապրի եւ մի բան էլ իրան մեղադրի, որ ինքը չի աշխատում։ Այո։ Այդպես։ Հրաշալի կյանքով է ապրում։ Այո։ Էմիլ, երբ մոտ 10 տարի առաջ ես հիշում եմ, վստահաբար բիզնեսներ կային, ես փոքր էի, բայց հիշում եմ, որ այսքան մեծ միջոցառումներ բիզնեսի մասին եւ բիզնեսմենների գործարարների մասին ու նրանց համար չկային։ Ես ճիշտ եմ հիշում, թե ինչ որ մի բան փոխվել է ամեն դեպքում, ու արդյոք այս միջոցառումները ամեն դեպքում բիզնես միջավայրի համար էլ են լավ փոփոխություն բերել, ավելի կիրթ են մարդիկ դարձել, ավելի պատասխանատու են մոտենում, ավելի պրոֆեսիոնալ են դարձել, ի՞նչն է փոխվել այս վերջին տարիների ընթացքում։ Հատկապես վերջին 10 տարիների ընթացքում հայկական շուկայում շատ բան է փոխվել։ Ես հատկապես 10 տարի առաջ բավականին ինտենսիվ եմ շփվել տեղական շուկայի հետ, որովհետև այդ ժամանակ B2B sales-ով էի զբաղվում եւ շփումս ավելի ինտենսիվ էր, քան նույնիսկ հիմա, եւ շուկան առելի փոփոխություն է շուկայում տեղի ունեցել, ու դա ակնառու է, այսինքն այն ամենակոնսերվատիվ գործարարները այսօր դարձել են, ինչպես դու նշեցիր, ավելի սիրալիր, ավելի կիրթ, եւ դա շատ կարեւոր է, որովհետեւ այդ սերունդների փոփոխությունը կարծում եմ բավական հետաքրքիր է ստացվում, որովհետեւ ավելի ավակ սերնդի գործարարները հասկանում են, որ միգուցե ինչ-որ կարևոր բան կա, որ պետք է ավելի կրծեր սերնդից վերցնեն, եւ փոխարենը նաեւ կրծեր սերունդը ավելի ավակ սերնդի փորձին է ապավենում, եւ հետաքրքիր ինչ-որ process է տեղի ունենում, կարծում եմ, բայց այն, որ շուկան շատ մեծ տրանսֆորմացիա է շուկայում տեղի ունեցել, դա ակնհայտ է, ու դրա մասին խոսալն էլ է, կարծում եմ, անիմաստ, ու սրա մասին էլի հաճախ խոսում եմ, AI-ի հետ նույն գործոնը, հա, որ այդքան հաճախ շրջանառվում է, այսօր շատ գործարարներ մեր իրականության մեջ խոսում են դրա մասին, օգտագործում են առօրյա բիզնեսի մեջ, եւ սա շատ լավ օրինակ է ու շատ ողջունելի է, որ տեղական շուկայում գործարարները, ովքեր որ իրենց գործունեությունը շատ ավելի շուտ են սկսել, ավելի ավակ սերնդից են եւ կարողանում են շատ արագ ադապտացվել տեղական շուկայի եւ համաշխարհային շուկայի փոփոխություններին։ Այլ տարբերակ կա, քան չադապտացվել։ Այլ տարբերակը դանդաղ կամ արագ քայլերով բիզնեսի լուծարումն է։ Այլ տարբերակ երևի թե երկարաժամկետ չէ։ Իսկ պրոֆեսիոնալները պարզ է, որ հասկանում են, դա լավ լուծում չի։ Դե հա։ Ես էլի ինչ-որ առիթով սրա մասին խոսել եմ, իրականում, որ մենք նայենք, ենթադրենք 20-30 տարի առաջվա ինչքան բիզնեսներ կային, որ մեզ տվում է իրանք հավերժ հաջողված են լինելու, ու մենք միգուցե նաև գովազդային հոլովակները կամ ինչ-որ տես տարբեր բաներ անգիր կարող է հիշենք, թե հայկական, թե միջազգային շուկայի ինչ-որ կազմակերպություններ, ովքեր որ լավագույն օրինակներն էին իրանց ինդուստրիայում, այսօր շատերը չկան, ու պատճառը հենց դա էր, որ շատ ժամանակ, երբ որ դու ունենում ես ամուր դիրքեր շուկայում, քեզ թվում է դա հավերժ է, բայց դա հավերժ չի, եթե դու չես շարունակում աճել, այսինքն եթե դու մնում ես ու քեզ թվում է դու ուժեղ ես շուկայում եւ դա հավերժ մնալու է, ու չունես մրցակիցներ, այո։ Շնորհակալ եմ Էմիլ ջան զրույցի համար, հետաքրքիր էր, ձեզ հաջողություն սպասվելիք միջոցառմանը, ու թող շարունակական լինի այս շարքը, իսկ դուք միշտ կրթող լինեք բիզնես միջավայրին։ Շնորհակալ եմ Մոնիկա ջան։ Մեզ լսողներին ու դիտողներին էլ հիշեցնեմ, որ Թարմ ուղեղով զրույցն էր, իմ զրուցակիցն էր Targeting Simple Business Academy-ների համահիմնադիր Էմիլ Կրոյանը։ Կհանդիպենք, հաջողություն։